Ai ele cor de contato com paqueiras. Nessa massa aqui! Neto, já que tem na que! Respeite de casa sem convidação. Respeite que tem duas de casa sem convidação, mas. E pobre mulher, pele de trabalho. Ատվիլյան պատերազմի օրերին դու կամուֆլյաժ ես ճարում, հագնում ես մի կետ վրեց, այսպես վերցում ես այդ քրճոտ Samsung-ը, գնում ես սիգարետը քցում ես զինվորից, ես անում, նկարվում քցում ես Facebook, որ քո նման մի 50,000 էլ անասուն քեզ լայքեն, բայց ինձ ասա, չեչենը տես բանկանի ստոր արարած, դու կանես!